Հարյուրամյակներ շարունակ պետականության բացակայության հետ մեկտեղ հայությունը իր հայրենիքում զրկված էր բարձրագույն ուսումնական հաստատություն ունենալու հնարավորությունից։ 600 տարի անց անկախություն հռչակած հանրապետության ղեկավարները գիտակցեցին դրա անհրաժեշտությունը։ Ժողովրդի մտավորները ուժը նրանք կարևորեցին անգամ թշվառության ու կարիքի պայմաններում։ Հայաստանի առաջին հանրապետության տնտեսական քայքայվածության և համաճարակային հիվանդությունների պայմաններում առանձնապես սուր էր զգացվում մի շարք մասնագետների, բժիշկների, գյուղատնտեսների, ճարտարագետների պակասը։ Օրախնդիր էր բարձրագույն և միջին մասնագետների գիտական կրթական հաստատությունների ստեղծումը։ Մտավախություն իհարկե կար, թերթերն ու ամսագրերն ահազանգում էին կիսամերկ ու կիսակախտ քաղաքացիներ ունեցող երկրում համալսարան բացելու մասին մտածելը խենթություն է։ Բազմաթիվ դժվարություններից հետո 1919 թվականի մայիսի 16-ին Հայաստանի Հանրապետության նախարարների խորհրդի նիստում քննարկվեց և հավանության արժանացավ հանրային կրթության նախարար Գևորգ Մելիք Ղարաղյոզյանի զեկույցը պետական համալսարան ունենալու անհրաժեշտության մասին։ Ընդունվեց օրենք Հայաստանում համալսարան բանալու և նախնական ծախսերը հոգալու համար 300,000 ռուբլի հատկացնելու մասին։ Բարձրագույն դպրոցի համալսարանի հիմնադրման մասին օրինագիծը ստորագրվեց 1919 թվականի մայիսի 16-ին։ Համալսարանական ընդհանուր հանձնաժողովի կազմում ընդգրկվեցին հայ մտավորականության ականավոր ներկայացուցիչներ։ Մի քանի ամսից Ալեքսանդրապոլի առևտրային վարժարանում մեծ հանդիսավորությամբ բացվեց Հայաստանի պետական համալսարանը պրոֆեսոր Յուրի Ղամբարյանի տեսչությամբ։ Այն ջահը, որ վառում ենք այսօր Հայաստանի բարձրավանդակի վրա, չի հանք, չի երբեք, լուսավորի առաջավոր Ասիան։ Այսպես ողջունեց Նիկոլ Աղբալյանը լուսավորության օջախի բացում։ Տեսախոսական կազմը համալրելու համար հանրապետության ղեկավարները հրավեր ուղարկեցին նշանավոր բոլոր հայ գործիչներին։ Կառավարությունը որոշում ընդունեց ամեն կերպ օժանդակել տեսախոսներին և ուսանողներին բնակարանային և տնտեսական խնդիրներում։ Պրոֆեսորի աշխատավարձը սահմանվեց նախարարի աշխատավարձին հավասար 1919-ից 20 թվականներին ուսումնական տարում համալսարան մտան առաջին ուսանողները։ Մեկ տարի անց պետական համալսարանը Ալեքսանդրապոլիս տեղափոխվեց մայրաքաղաք։ 1920 թվականին անհրաժեշտ սարքավորումներն ու դասագրքերը կենտրոնացվեցին Երևանի ուսուցչական սեմինարիայի շենքում։ Սկզբնական շրջանում համալսարանը բացվել էր միայն պատմալեզվաբանական ֆակուլտետով, մեկ տարի անց ավելացան ևս 3-ը։ Այսօր արդեն համալսարանում գործում է 22 ֆակուլտետ, որ մասնագիտանում է մոտ 13,000 երիտասարդ և ավելի քան 1,200 տեսախոս։